Ողջույն բոլորին, մենք շարունակում ենք React JS-ի վիդեոդասերը եւ այս վիդեոդասի ընթացքում մենք նոր գործողություններ կատարել կսովորենք եւ բնականաբար խորացնենք մեր գիտելիքները։ Բայց նախքան անցնելը եկեք մենք վերհիշենք թե ինչ ենք ստացել նախորդ վիդեոդասին եւ ինչ ունենք։ Տեղափոխեք այստեղ src folder-ի մեջ, որտեղ գտնում եմ մեր JS-ը։ Մեր components folder-ում կա 3 հատ JS, header, nav եւ search panel։ Ինչպես նաև մեր գլխավոր JS-ը, app.js։ Հիմա մենք սրանց կանտրատառնանք, բայց նախքան անտրատառնալը եկեք մեր project-ը start տանք terminal-ի միջոցով։ Հավաքենք npm start հրամանը եւ մեր project-ը արդեն ինքը կբաց։ Տեսեք, այստեղ մեր app.js-ում մենք վերադարձել ենք header component-ը, այսինքն մեր header component-ը import ենք արել այստեղ եւ կանչել ենք։ Եվ իր հերթին header component-ը վերադարձնում է մեզ AS1 H1-ը եւ nav եւ search panel component-ները, որոնք որ մենք այստեղ ունենք եւ իրանց export default են կարել, որպեսզի իրենք մեկ այլ ֆայլում արդեն հասանելի լինեն։ Եվ այստեղ ես ավելացրել եմ նաեւ image folder-ը, որի մեջ տեղադրել եմ տենց մի քանի հատ նկարներ, որոնք մենք այս վիդեոդասի ընթացքում կօգտագործենք եւ աշխատանք կկատարենք։ Մեր project-ը արդեն start եղավ, ես բացեմ մեր Google Chrome-ը, ահա, նաև սուգահեռ բացենք սա, ահա տեսեք, այստեղ այս պատկերն ենք ստացել նախորդ վիդեոդասի ընթացքում, և այս ամեն ինչը, որ հիմա տեսնում ենք, այս header-ը, մեզ վերադարձնում է այս header component-ը, ասա, որ իր հերթին վերադարձում է nav-ը և search panel-ը, բայց բուն ինքը իր մեջ իրենից մենակ վերադարձում է H1-ը, մնացածը կանչում է, ահա սա nav.js component-ն է, իսկ սա է search panel-ը։ Այսինքն մենք մեր header-ը բաժանել ենք, ասես ասած, 3 մասի։ Եվ այս header-ը արդեն կանչված է մեր գլխավոր component-ում app.js։ Հիմա կատարենք հետևյալ գործողությունը, մեր նկարներից, ահա այս նկարը կանչենք այս header-ի փոխարեն, այսինքն այս գրած h1 tag-ի փոխարեն տեղադրենք որևէ նկար, բայց դա կանենք հետևյալ եղանակով։ Տեսեք, կարող ենք մենք միանգամից այստեղ մեր նկարը import անել եւ տեղադրել հենց տեղում, բայց որպեսզի նոր գործողությանը մենք միանգամից ծանոթանանք, մենք կկատարենք հետևյալ կերպ մեր նկարը import կանենք մեր app component-ում, որը որ տեսեք ընդհանրապես կապ չունի այս header-ի հետ, այսինքն հիմա եթե ես նկարը տեղադրեմ app-ում ու ուղղակի կանչեմ հենց app.js-ում, մոտավոր էսպիսի պատկերը մենք կստանանք, թարմացնենք, այստեղ ինքը վերևում տեսեք ուղղակի տեքստը կտեղադրի, բայց մեզ պետքա որ մենք փոխանցենք header component ու սրա փոխարեն։ Հիմա եկեք հետևյալ ես պատկերը նկարեմ, որպեսզի ձեր համար ավելի պարզ լինի։ Սա մեր app component-ն է, իր մեջ մենք կանչել ենք header component-ը, ասա, և header component-ը իր հերթին վերադարձնում է 2 component, մեկը nav-ն է, իսկ մյուսը search panel-ը։ Այսինքն այս երկուսը գտնվում են մի հարթության վրա, իրեն ծնողը համարվում է header-ը, իսկ header-ի ծնողը համարվում է արդեն app-ը։ Ես այստեղ մեր կոմպոնենտի անունները գրեմ, սա app-ն է, սա էլ header-ը, կարծում հերիք։ Հիմա նայեք, մենք նկարը կանչելու ենք app.js-ում և օգտագործելու ենք արդեն header-ում, այսինքն տեսեք, տարբեր կոմպոնենտներ են, գործողությունը գտնվում է ծնող կոմպոնենտում, բայց ես իրեն պետք է ուղարկեմ և օգտագործեմ արդեն նրա երեխա կոմպոնենտում, ոնց կարելի է դա անել։ React-ում կա հասկացողություն, որ կոչվում է props, ինչ ենից ներկայացնում props-ը, բնականաբար մենք հիմա կծանոթանանք, մենք կարող ենք այդ մեր գործողությունը, կապ չունի հիմա ներկայիս պայն մենք նկար պետքա փոխանցենք component-ից component, ցանկացած գործողություն կլինի, ֆունկցիա կլինի, օբյեկտ կլինի, զանգված, ինչ ուզում է լինի, մենք այդ ամենը component-ից component կփոխանցենք props-ների միջոցով։ Հիմա տեսեք, ենթադրենք մենք մեր նկարը արդեն այստեղ տեղադրել ենք app component-ում և մեզ պետքա, որպիսի մենք արդեն ստանանք header-ում, ահա, պատկերացնենք մեր նկարը այստեղ արդեն տեղադրել ենք, հիմա ինքը գտնվում է app
կոմպոնենտում եւ մենք props-ների միջոցով, որը որ մեզ հնարավորություն է տալիս կոմպոնենտից վերցնել որևէ արժեք եւ փոխանցել մեկ այլ կոմպոնենտի։ Այսինքն մենք app-ից պետք է վերցնենք այս նկարը եւ փոխանցենք header-ին, քանի որ մենք օգտագործել ենք իրեն header-ի մեջ։ Նաեւ կարող ենք բնականաբար հենց app-ում էլ օգտագործել մի տեղ գրել, մի քանի տեղ փոխանցել, ինչպես նաեւ կարող ենք փոխանցել search panel-ին եւ այսպես նաեւ nav-ի ցանկացած տեղ, բայց այդ ամեն ինչը մենք անելու ենք props-ների միջոցով։ Հիմա կծանոթանանք ինչ է ինձ ներկայացնում props-ը։ Ես փակեմ եւ վերադառնանք մենք Visual Code։ Նախ առաջի հերթին մենք նկարը import անենք մեր app կոմպոնենտում, import տալիս ենք այստեղ որևէ փոփոխական, որպեսզի մեր նկարը նկարին կարողանանք դիմել։ Հիմա մեր նկարի անունը logo է, ինչ անուն ուզում ենք կարող ենք գնել, ուղղակի արժեքին համապատասխան լինի, եւ մենք վերցնում ենք images folder-ի մեջի card png։ Ահա այսպես։ Հիմա եթե ես այստեղ logo-ն եմ մեր logo-ն, բնականաբար արդեն արժեքը կտեսնեմ, թե ինչ է դա իրենից ներկայացնում։ Բաց ենք console-ը, ահա տեսեք մեր նկարը, սա է։ Հիմա ես պետք է այս նկարը փոխանցեմ header component-ին եւ օգտագործեմ իր մեջ։ Ինչպես նշեցի, մենք props-ների միջոցով ենք այդ ամեն ինչ անում։ Հիմա ես այս նկարը պետք է փոխանցեմ header component-ին, այ հենց այստեղ։ Հիմա header component-ը ընդունում է արժեքներ, հենց իր մեջ ընդունում է արժեքներ։ Ցանկացած արժեք մենք կարող ենք փոխանցել, ինչը որ ես այստեղ արդեն գրեմ, դա կընկնի արդեն header component-ի արժեքների մեջ, այսինքն ես իրեն փոխանցում եմ որևէ արժեք։ Կարող ենք այսպես հասկանալ պարամետրեր որոշակի, որը մենք արդեն կվերցնենք header-ի մեջ։ Հիմա նայեք, ես տալիս եմ իրեն որևէ փոփոխական, նույն կարող ենք դնել icon, այսպես ասած։ Եվ ինչի հավասար է այս icon-ը, ես պետք է վերցնեմ այս logo-ն եւ տեղադրեմ այստեղ։ Հիմա նայեք, մեր header component-ում արդեն այս logo-ն հասանելի է արդեն icon անունը։ Լավ, բա իսկ այս մեր icon logo-ն որտեղ գնաց ընկավ եւ ես իրեն ո՞նց վերցնեմ։ Տեսեք, մենք մեր header component-ին որոշակի արժեք փոխանցեցինք, այս պահին այդ արժեքը ուղղակի նկար է։ Հիմա այս արժեքը գնում ընկնում է props օբյեկտի մեջ, այս արժեքը գնում ընկնում է props օբյեկտի մեջ, եւ ես եթե ուզում եմ արդեն իրեն օգտագործել header component-ում, ես այդ props օբյեկտից իրեն պետք է արդեն վերցնեմ։ Ասեմ, այն գործողությունը, որ ընկել է props-ի մեջ, այս պահին նկարն անջել props-ի մեջ, ասեմ՝ tour ins, ես այստեղ իրեն օգտագործում եմ։ Հիմա այս header component-ում ես որպես պարամետր ընդունեմ props-ը, եւ արդեն այստեղ props օբյեկտի մեջից վերցնեմ մեր արդեն icon-ը։ Ինչի համար icon-ը, որովհետև արդեն այս logo-ն մենք վերագրել ենք icon փոփոխականին, մեր header-ում արդեն ինքը հասանելի է որպես icon։ Հիմա դրա համար ինձ պետք է img tag եւ src, որտեղ ես աղբյուրը կնշեմ։ Հիմա աղբյուրը ինչ պետք է լինի, ես նշեցի, որ այդ նկարը գնացել ընկել է օբյեկտի մեջ, իսկ օբյեկտից ո՞նց ենք մենք վերցնում, դիմում ենք օբյեկտին, մեր օբյեկտը props-ն է, եւ օբյեկտի մեջ ընկել է հիմա այս նկարը, որը արդեն հասանելի իր key icon-ն է, իսկ value-ն արդեն այս logo-ն է, որը իրենից վերադարձվում է այս հասցեն props get icon։ Մեր օբյեկտից հիմա մենք գնացինք եւ վերցրեցինք մեր նկարը։ Հիմա բացենք մեր Google Chrome-ը, տեսնենք մեր նկարը արդեն տեղադրվել է, ես այստեղ class ավելացնեմ։ Ինչպես հիշում ենք, մենք class name-ը ենք օգտագործում React-ում, եւ տալիս ենք այստեղ հայս տարբերակով գրենք logo class-ը, save անենք։ Ահա տեսեք, այստեղ ին մոտ ես արդեն style-ները գրել էի, դրա համար ինքը արդեն այստեղ փոքրացա, եւ մենք header component-ից արդեն ահա սա կարող ենք ջնջել։ Ահա տեսեք, նպատակը հետեւյալն է, մենք app component-ում ունենք logo, նկար, որը ոչ փոխանցեցինք props-ների միջոցով header component-ին, այսինքն մենք կարող ենք ինչ-որ մի տեղ ինչ-որ բան օգտագործել, դա կլինի ծնողում,
թե երեխա կոմպոնենտում եւ արդեն ստանալ հերթով props-ների միջոցով, ասենք մենք տեղադրենք ինչ որ արժեք տվյալ կոմպոնենտի մեջ, ինքը գնում ընկնում է props օբյեկտի մեջ եւ արդեն մենք տվյալ կոմպոնենտից որտեղ որ ուզում ենք օգտագործել, իրեն արդեն կվերցնենք եւ կօգտագործենք։ Հիմա մենք հետեւյալ պատկերը ստացանք, ես նորից նկարեմ, բայց այս անգամ ես ընդամենը երկու կոմպոնենտը կնկարեմ, նայ այսպես։ Սա մեր app կոմպոնենտն է, որի մեջ մենք օգտագործել ենք ահա header-ը։ Այսպես։ Տեսեք, մենք այստեղ կատարել ենք հետևյալ գործողություն, մեր նկարը տեղադրել ենք ահա այստեղ եւ մեր header-ը, քանի որ կանչված է app.js-ի մեջ, մենք հենց այդ header-ին որպես արժեք փոխանցել ենք նկարը եւ արդեն որտեղ որ ուզում ենք օգտագործել, ահա սա մեր header-ն է, մենք որպես props արդեն իրան վերցնենք, props-ի մեջից վերցնենք այդ արժեքը։ Ահա սա է իրենից ներկայացնում props-ը, որ մենք կարողանանք կոմպոնենտից կոմպոնենտ փոխանցենք որոշակի գործողություններ։ Ինչպես նաև տարբեր արժեքներ բնականաբար կարող ենք փոխանցել։ Ցանկացած բան, ես վերադառնամ մեր visual code եւ այստեղ կարող ենք նաև հետեւյալը կատարել։ Տեսեք, պատկերացեք, մենք վերադառնանք այստեղ մի հատ search panel, մենք search panel-ում ունենք header, ունենք input, ավելի ճիշտ կներեք, եւ այստեղ ունենք, տեսեք, հետեւյալը, ուղղակի այստեղ գրված է placeholder, ես կարող եմ այս արժեքը հանել, ուղղակի այստեղ գրենք, այսպես դատարկին թողնենք, եւ հիմա վերադառնանք header.js։ Հիմա նայեք, եթե ես երկու անգամ կանչեմ այս մեր search panel-ը, բնականաբար այստեղ արդեն կտեսնենք երկու input։ Հիմա ես այստեղ առաջի input-ին, search panel-ին փոխանցում եմ հետևյալ արժեքը, օրինակ համար կասեմ քո place holder-ը, ճնակ ցանկացած անուն մենք կարող ենք տալ, place կարող ենք այսպես գրել, հավասարը ընդհանրենք search։ Երկրորդը մենք կարող ենք հետևյալ արժեքը տանք, ենթադրենք email, ահա այսպես։ Բացենք եւ տեսնենք ինչ արժեք ենք ստացել, մենք պետք է արդեն մեր search panel-ում իրեն վերցնենք։ Այստեղ մենք նշում ենք, որ props-ն ենք արդեն օգտագործում եւ ահա այստեղ նշում ենք, մենք ինչից են, ինչ ենք վերցնում։ header.js-ում մենք ունենք place փոփոխականը, որի մեջ ամեն անգամ կանչված տարբեր արժեքներ են տեղադրված։ Ես վերցնում եմ props-ի մեջի place-ը։ Ահա նայք, հիմա նայք առաջի մեր input-ը տեղադրված է եւ առաջի input-ի placeholder-ը search է, իսկ երկրորդ input-ին արդեն email-ը։ Ոնց է դա արել, մեր header.js վերադառնանք, առաջի անգամ երբ որ ինքը մեր input-ը նկարել է, վերադարձել է այստեղ, ահա, ասում է մեջի արժեքը նկարի, props.get_place, եկել այստեղ, տեսել է որ search-ը գրած ու նկարել է։ Երկրորդ անգամ երբ որ կանչվել է, ինքը արդեն նկարել է որպես արդեն email placeholder-ը, բայց ինքը, եթե ես այստեղ անունը փոխեմ, ինքը բնականաբար արդեն չի վերցնի, որովհետև անունները արդեն տարբեր կլինեն։ Այստեղ նույն անուններն են, ուղղակի արդեն մեջի գործողությունները տարբեր։ Այսինքն մենք կարող ենք կոմպոնենտները կանչել ու ամեն անգամ ստանալ մեջի արժեքները տարբեր props-ների միջոցով էլի։ Հուսով եմ parser, ես սա եկեք մաքրեմ։ Տոնենք մեր ընդհանրը մեկ հատ input եւ հիմա վերադառնանք մեր app.js։ Հիմա մենք կատարենք հետեւյալ գործողություն, մենք ունենք նկարներ եւ այդ նկարները արդեն պետք է տեղադրենք որպես ապրանք եւ հետո այդ ապրանքները նաեւ գցենք այս մեր քարտի մեջ։ Դրա համար ես հետեւյալ կոմպոնենտը հիմա կսարքեմ։ Սարքենք մենք main.js, այն որ արդեն մենք header-ում գործողությունները արդեն արեցինք։ Եվ հիմա ես մեր main.js-ում մենք ստեղծենք էլի class component, որտեղ որ կտեղադրենք մեր նկարները։ Հիմա հետևյալ գործողությունը մենք կանենք, այստեղ կարող եք plugin extension install անել, փոքր այս extension-ի մասին է, որը որ ձեզ հնարավորություն կտա ավելի արագ գրել կոմպոնենտները, ավելի արագ ստանալ։ Ինչի մասին է խոսքը, ես այստեղ վերադառնամ main.js եւ եթե այստեղ գրում եմ rcc, enter եմ սեղմում, տեսեք ինքը արդեն պատրաստի ստեղծում է class component, մենք էլ այդքանը չենք գրում։ Իսկ եթե ես արդեն գրում եմ rfc, սա արդեն սարքում է, տեսեք, ֆունկցիոնալ կոմպոնենտներ, մենք նախորդ վիդեոդասին տարբերել ենք
ինչի համար են ֆունկցիոնալ կոմպոնենտները եւ ինչի համար են կլաս կոմպոնենտները։ Իսկ այն քան հատվածում, որը որ լուրջ բան չի վերադարձնում ես, ուղղակի լուրջ գործողություն չի անում, մենք ուղղակի գրում ենք ֆունկցիոնալ կոմպոնենտներ, որոնք ավելի թեթև են աշխատում։ Իսկ այն քան հատված, որը որ բարդ գործողություն է անում, դեթ մենք անում ենք արդեն կլաս կոմպոնենտների միջոցով։ Հիմա մենք ստանում ենք class component main-ը եւ այստեղ տեսեք մեր main-ը եկեք կանչենք արդեն app component-ի մեջ։ Main։ Ես մի անգամից enter եմ սեփում, ինքը տեսեք մի անգամից import-ել արդեն անում է, սա հենց այդ մեր ES7-ի շնորհ extension-ի շնորհ։ Եվ այստեղ տեսեք, ես մեր main-ում ուղղակի այստեղ գրել եմ main, որպեսզի տեսնենք, որ մեր component-ը արդեն կանչվել է, հա տեսեք։ Հիմա ես նկարելու եմ 3 հատ card, 3 հատ բլոկներ, որոնց մեջ կանչենք արդեն այս մեր նկարները։ Բայց նախքան դա եկեք վերադառնանք app.js եւ ծանոթանանք ինչ է ինձ ներկայացնում state-ը։ Տեսեք, մեր կոմպոնենտները, խոսքս վերաբերում է class component-երին, քանի որ մեր ֆունկցիոնալ component-երը state չունեն, դրա համար իրենք կոչվում են stateless, իսկ class component-երը արդեն stateful component-եր։ State-ը իրենից ներկայացնում է object։ Ես գրում եմ state, տեսնում եք, ներկայացնում է object, որի մեջ կարող եմ պահել ցանկացած արժեքներ։ Բայց սա իրենից ինչ է ներկայացնում։ Այս state-ը նկարագրում է մեր կոմպոնենտից ներկայի կարգավիճակը, որը հետագայում պետք է ենթարկվի ինչ-որ փոփոխության։ Հիմա մենք հետևյալը կանենք, ենթադրենք, ես այստեղ գրում եմ ինչ-որ մի հատ title, ասեք սովորական object, եւ իր վերնագիրը, իր value-ն գրում ենք React shop page։ Հիմա մենք մեր state object-ում պահել ենք title key-ն եւ իր value-ն React shop page։ Ինչ է սա։ Սա object-ը, որը որ եթե ես արդեն կանչեմ իմ JSX-ում, ինքը կնկարի հենց այս shop page-ը, ուղղակի ասի, որ հա, այսպեսի բան ես դու գրել։ Հիմա տեսեք, ես ուզում եմ, ահա, եկեք ես մի հատ page 2-ի մեջ սա նկարեմ։ Հիմա ո՞նց կարելի է անդրադառնալ այս մեր state-ի մեջի title-ը։ Մենք գիտենք, որ սա object-ը, հա, այստեղ նույնիսկ տեսնում ենք այս ամեն ինչը, եւ որպեսզի կարողանամ ես իրեն դիմել, ես պետք է ասեմ տվյալ կոմպոնենտի state-ի title-ը tour ins, որպեսզի ես նկարեմ այս page 2-ի մեջ։ Որպեսզի մենք կարողանանք JS գրել, ես այստեղ սովորական այս ձևավորակագծերը դնում եմ եւ անդրադառնում եմ այս տվյալ կոմպոնենտի ներկայացպայության app կոմպոնենտի state-ի մեջի title-ը։ Գրում եմ this JavaScript-ից դուք արդեն պետք է իմանաք this-ը ինչ գործողություն է անում, this-ը ում է անդրադառնում this.state.title։ Հիմա ես անդրադարձա տվյալ կոմպոնենտի state-ի մեջի title-ին, այսինքն հիմա իմ app component-ում պետք է գրված լինի React shop page, այսինքն այս ես արժեքը վերցրեցի state-ից եւ տեղադրեցի իմ page 2 կոմպոնենտի մեջ, բացեն։ Ահա տեսնում եք React shop page, այս ամեն ինչ արդեն այստեղ գրված է։ Հիմա ես էլի կրկնեմ, այս state-ը նախատեսված է, որպեսզի մենք նկարագրենք մեր կոմպոնենտի ներկայիս կարգավիճակը։ Հիմա երբ որ ինտերպրետատորը կարդում է այս ամեն ինչը, մեր կոմպոնենտի ներկայիս կարգավիճակը, ինքը վերցում է state-ից, ահա այս ամեն ինչը նկարում։ Բնականաբար, երբ որ ես տեղադրել եմ այս state-ում այս արժեքը, ինքը հետագայում ենթակա կլինի փոփոխության։ Ներկայիս պատմությամբ ինքը նկարվում է React shop page, ուղղակի այսպեսի տեքստ։ Բայց հետագան կարող ես ինչ-որ իր վրա event եմ դնում, որը որ արդեն փոփոխում է, այսինքն փոփոխում է այս state-ի արժեքը, բայց ներկայիս պահի դրությամբ ինձ render-անում վերադարձնում է ուղղակի React shop page վերնագրով։ Իսկ հետագայում մենք ինչ գործողություն կանենք, արդեն ես կփոխեմ այս state-ի արժեքը, դա էլ բնականաբար հետագա վիդեոդասերում։ Հիմա եկեք ես սա այսպես ժամանակապես եկեք ջնջեմ, նույնպես այգեք ջնջեմ։ Հիմա ես ես մեր state-ում պահում եմ մեծ զանգված, որտեղ ոչ լինելու են այս նկարները եւ այս նկարները ասեն ինչ-որ նկարագրություն։ Ենթադրենք, այստեղ գրում ենք product, սա մեր object-ի array, object-ի key-ն է, ավելի ճիշտ գներեք, եւ հենց այս key-ի մեջ պահում եմ value զանգված։ Եվ զանգվածում կա 3 object, 3 object։ Եվ ամեն object ունի իր համար անուն, name, այստեղ ես նաև
գրեմ name. Եվ ինչ որ անուն տանք, ենթադրենք ես տարգրում ենք product 1, ես copy անում սա, product, ես անունը բիլ ես կպոխեմ արդեն, product 2 և product 3, ես տեղ տեղադրենք և 2, ահա, մենք ունենք հետևյալ obiectele, երեք obiect, product 1, product 2 եւ product 3. Ինչպես նաեւ եկեք մենք այս նկարները import անենք եւ տեղադրենք արդեն մեր օբյեկտի մեջ։ Ահա import անենք մենք, import, օրինակի համար եկեք այսպես անենք, card 1, մեր նկարի անունն է, ցանկացած անուն կարող ենք տալ, image-ի մեջի, եկեք վերցնենք green .jpg. Եվ վերցնենք նաև սա, գանք app.js, import անենք նորից card 2, որտեղից ենք վերցնում, այս image-ի մեջի անունը գրենք black shirt jpg. Եվ ես copy paste անեմ եւ այստեղ տեղադրեմ նաեւ երրորդը main black main եւ հիմա նաեւ main black style web է black web. Ահա այսպես մեր նկարները մենք import արեցինք արդեն եւ հիմա պետք է արդեն օգտագործենք մեր օբյեկտում, այսինքն կանչենք այս նկարների փոփոխականները։ Հիմա դրա համար մենք ինչ որ key ենք տալիս, մեր նկարներին img, բոլոր տեղերը նույնը տանք, որպեսզի մենք հետագայում ցիկլ ենք պատկերելու այս նկարների վրա, որ ինքը վերցնի մեր այս key-ով բոլոր նկարները։ Առաջինը տեղադրենք card 1, card 2, card 3. Ահա, տեսեք մեր նկարներն են արդեն եկան ընկան օբյեկտի մեջ, եւ ինչպես նաեւ եկեք price տեղադրենք, որը ուղղակի գինը կասի։ Նու այստեղ կարող ենք զուտ դնել 23, copy paste անենք, միանգամից տեղադրենք նաև մնացած օբյեկտներում, այստեղ դնանք ինչ-որ ուրիշ price, այստեղ էլ նաև նկարի price։ Հիմա նայեք, մեր product, մեր state-ի մեջ արդեն պահվում է մեծ զանգված, որի մեջ կա արդեն 3 օբյեկտ, որը հենթակայում ենթակա կլինի փոփոխության, չգիտեմ, կջնջվի իր վրա նոր բաներ կավելանա։ Հիմա ես render-ից հետո ես այստեղ log եմ անում եւ անդրադառնամ այս մեր product-ին։ Ոնց կարող եմ անդրադառնալ, ասեմ tool ins this get state, տվյալ state-ի get product-ը։ Եվ հիմա նայենք, եկեք թարմացնենք, այստեղ մենք ինչ որ սխալ ենք արել, ահա, այստեղ web-ի React-ը մեզ միանգամից հուշում է, թարմացնենք եւ բացենք մեր կոդը, նայենք ինչ արդյունք ունենք։ Ահա տեսեք, մեզ արդեն տվել է զանգվածը, ահա, մենք պետք է կատարենք հիմա հետևյալ գործողությունը, եւ այս զանգվածը արդեն ստանանք։ Հիմա նայեք, ես գալիս եմ այստեղ ու կատարում եմ հետևյալը, img, ես ուզում եմ ստանալ, ենթադրենք, այս առաջի նկարը, կասեմ հետևյալը, իմ src-ին ես վերցնեմ, դիմում եմ this get state get product, եւ այստեղ գիտենք, որ մեր զանգվածը ինդեքսավորված է 0, 1, 2, հիմա դիմում եմ օրինակի համար ես 0-րդ էլեմենտի get img, այսինքն առաջին նկարին, հիմա կտեսնենք, պետքա որ մեր նկարը, ահա տեսնում եք, արդեն նկարվել է, բայց բնականաբար մենք այս տարբերակով չենք անի, այս տարբերակով շատ երկար է, ամեն էլեմենտի վրա գնամ հատ-հատ վերցնեմ, մենք ցիկլ կպտտվենք այս մեր զանգվածի վրա եւ իրան միանգամից կնկարենք,
Ես սա մաքրեմ։ Հիմա նայեք, մենք կարող ենք բնականաբար այս product-ը փոխանցել main-ի main component-ին։ Իհարկե, props-ների միջոցով։ Քանի որ մենք այս product-ը պետք է նկարենք մեր main component-ում, ահա այս հատվածում։ Հիմա եթե ես անեմ հետևյալը, ասեմ օրինակի համար տամ որևէ փոփոխական products հավասարը, ես հիմա պետք է արդեն դիմեմ այս product-ին եւ իրեն պետք է հանեմ state-ի մեջից this get state, այսինքն անդրադառնամ product-ին եւ ասեմ որ այս product-ը ինչի հավասար տվյալ component-ի state-ի մեջի product-ին։ Հիմա գամ այստեղ ես main, եկեք այստեղ ես դնեմ app, ունենանք երկու console, app-ում եւ main-ում։ Եվ այստեղ էլ նաև ես լոգան եմ արդեն, ինչը պետք է լոգան եք, արդեն product-ը, որովհետև արդեն այս ամբողջ product-ը եկել ընկել է մեր main component-ի մեջ որպես արժեք, եւ հիմա այս ամեն ինչը, այս product-ը ընկել է props object-ի մեջ, եւ իրան հիմա ես կանդրադառնամ props get products, props get products, եվ այստեղ գրեմ, որ սա main component-ն է, եւ բացենք ու նայենք սա։ Հիմա նայենք մենք հետեւյալ խնդիրը արդեն ունենք։ Ինչու՞ն է կանոնում խնդիրը։ Խնդիրը նրանում է, որ երբ մենք օգտագործում ենք class component-ներ, մենք այստեղ արդեն դիմում ենք մեր տվյալ props-ին արդեն this-ի միջոցով։ Իսկ ֆունկցիոնալ կոմպոնենտներում մենք արդեն this չենք օգտագործում, class component-ում պետք է դիմենք արդեն this-ի միջոցով, որ հասկանան տվյալ class component-ի props object-ին։ Ահա, տեսնում ենք արդեն մեր խնդիրը վերացավ եւ հիմա նայենք։ Մենք ունենք, ահա, այստեղ app component-ից կանչված զանգված եւ ունենք, ահա, main component-ից արդեն կանչված զանգված, որը մենք props-ների միջոցով փոխանցել ենք։ Հիմա մենք կանենք հետևյալ գործողությունը։ Ես, ահա, իհարկե կարող եմ այստեղ միանգամից ցիկլ պատտվել եւ ցիկլի միջոցով իրան նկարել արդեն մեր main component-ը։ Կանենք հետևյալը։ Ես կդիմեմ this get props get products-ին։ Հիմա մենք JavaScript ենք գրում բնականաբար ձևավոր փակագծերի մեջ եւ ասում եմ, որ ես այս product-ի վրա պետք է պատտվեմ map ցիկը։ Map-ը էլի JavaScript-ից պետք է որ ձեզ ծանոթ լինի, ինքը for-ի նման է աշխատում, բայց ինքն նաեւ հասանելի է դրսում, եթե ես ինչ-որ փոփոխականի մեջ պայեմ, իրան դրսում նաեւ կարող եմ օգտագործել։ Այստեղ map-ը իր մեջ վերադարձում է ֆունկցիա, եւ ֆունկցիան ընդունում է 3 պարամետր։ Առաջի պարամետրը դա հենց n մեր ցիկլն է, որը մեր ինքը պատտվում է product-ի վրա ու ամեն անգամ տեղադրում է այս մեր item փոփոխականի մեջ։ Մենք ցանկացած անուն բնականաբար կարող ենք այստեղ տալ ցանկացած անուն։ Հիմա ինքը ցիկլը պատտվում է այս product-ի վրա եւ այդ պատտած ցիկլը ամեն իտերացիայի ժամանակ գնում է այս item փոփոխականի մեջ։ Երկրորդ պարամետրը մեր index-ն է։ Այսինքն բնականաբար որ մեր ցիկլը պատտվում է ունի index ինչ որ։ Եվ երրորդ պարամետրը հենց boom զանգվածն է առանց պատտած ցիկլի։ Error այստեղ։ Ահա այսպես։ Ես սա վերցնեմ, այսպես փակագծերի մեջ։ Եվ վերադարձնում ինչ որ գործողություն։ Այստեղ չնայած մեզ հիմա ներկայիս պատրիությամբ մենակ պետք է մեր item-ները, ինչի համար, քանի որ մեր երբ որ ցիկլը պատտվում է այս this get product-ի վրա, ինքը դնում է արդեն item փոփոխականի մեջ, ամեն իտերացիայի ժամանակ դնում է item փոփոխականի մեջ։ Եվ հիմա ես պետք է վերադարձնեմ այդ մեր պատտած ցիկլը, հերթով տեղադրեմ ինչ որ JSX-ի մեջ, tag-երի մեջ։ Ահա, առաջինը ես կդնեմ h2։ Ես տեղադրում եմ արդեն առաջինը վերնագրերը զուտ։ Գալիս ենք այստեղ մեր main.js եւ հիմա ասում եմ հետեւյալը։ Ինձ արդեն պետքա item-ի մեջի ինչերը name-եր, քանի որ այստեղ մեր ցիկլը որ պատտվել է արդեն հասանելի item փոփոխական անունով item.name։ Save անենք ու հիմա տեսնենք ինչ ենք ստացել։
Ահա տեսեք, ցիկլի միջոցով արդեն ստացել ենք product 1, product 2 եւ product 3. Հիմա եթե ես այստեղ օրինակ ինչ-որ բան ջնջեմ, տեսեք, փոխում եմ արժեքը, բնականաբար արդեն երրորդը չի տպի, որտեղ տարբեր է։ Ահա, եւ մենք հիմա պետք է արդեն image-ները նկարել։ Հիմա դրա համար ես այստեղ տեղադրում եմ img։ Տեսեք, React-ը արդեն մեզ խնդիր է տալիս, ի՞նչն է այս խնդիրը, քանի որ React-ը ասում է, որ չի կարող մեր JSX-ը վերադարձան երկու նույն մակարդակի վրա գտնվող tag-եր, element-եր։ Դրա համար մենք իրենց վերցնում ենք այսպես div-ի մեջ, որ իրենք ունենան ընդհանուր մեկ ծնունդ։ Եվ ես մեր img src-ին արդեն ինչի հավասար, src-ի հավասար է item get img։ Ինչի համար img, քանի որ այստեղ բոլոր մեր նկարները հասանել են img key-ով։ Եվ նաև տեղադրենք մենք մեր price-ները արդեն strong tag-ի մեջ, այստեղ դնում ենք արդեն item.price։ Ահա տեսեք, հիմա նայենք ինչ ենք ստացել, ահա տեսնում ենք մեր նկարները արդեն ցիկլի միջոցով պտտվել եւ ստացել ենք։ Ես իրենց տամ որոշակի class, տանք products item եւ իրենց style-ավորենք, կանգնենք այստեղ products item, տանք width, ենթադրենք 300 pixel եւ իր մեջի img-ն թող վերցնի 100%-ը։ Ահա տեսնենք ինչ ենք ստացել հետեւյալ գործողությունը։ Ինչպես նաեւ եկեք մենք flex օգտագործենք, որպեսզի իրար կողք տեղադրենք։ Ահա այստեղ տեղադրեմ ես մի հատ class name, որը որ հավասար կլինի հետեւյալ գործողության։ Ես տեղադրեմ այստեղ items class-ը, վերցնեմ իրեն եւ ասեմ, որ այս items-ը ունի width, ենթադրենք, տալիս ենք 60% եւ margin 0 out-ը, որպեսզի կենտրոնում լինի այս 60%-ը, եւ գրենք display flex justify content space between quotes, այսպես։ Եվ սա տեղադրենք արդեն, քանի որ սա սկսում միանգամից իր մեջ։ Թարմացնենք, ահա տեսեք, մենք արդեն հետևյալ պատկերը ստացանք, եւ եկեք նաեւ նկարիներին hate տանք, որ իրենք հավասար նույն մակարդակի վրա լինեն։ Եկեք մի փոքր ես այսպես ավելացնեմ 350։ Այսպես, ահա, այս դասին այսքանը մենք կարողացանք հետևյալ գործողությունները արդեն կատարել, մյուս վիդեո դասին մենք բնականաբար կշարունակենք։ Մենք state-ում տեղադրեցինք, ահա, product, որը իրենից ներկայացնում է, ահա, այսպիսի 3 օբյեկտներ, եւ այդ օբյեկտները, տեսեք, մենք տեղադրել ենք արդեն app-ում, app-ում props-ների միջոցով փոխանցում ենք արդեն main-ի, քանի որ մենք main-ում ենք իրան նկարելու։ Ահա, այստեղ մենք ցիկլը պտտվում ենք արդեն, եւ ամեն անգամ ցիկլը պտտվելուց մեզ վերադարձնում է այդ մի օբյեկտը, ահա, այս մի օբյեկտ, առաջին անգամ սա, հետո երկրորդ իտերացիայի ժամանակ սա, եւ երրորդ իտերացիայի ժամանակ արդեն սա։ Եվ դրանից հետո արդեն այս մեր օբյեկտները նկարվում են արդեն մեր էկրանի վրա։ Ահա, այսքանն էին պատրաստել այս վիդեոդասի ընթացքում։ Մենք այս վիդեոդասի ընթացքում սովորեցինք ինչ է state-ը, ինչ է ինից ներկայացնում props օբյեկտը, եւ հաջորդ վիդեոդասին բնականաբար մենք էլի անդրադառնալու ենք սրան, քանի որ այս project-ի շրջանակներում մենք շատ ենք օգտագործելու props-ներ եւ state-ներ, քանի որ կոմպոնենտից կոմպոնենտ որոշակի գործողություններ փոխանցելու համար մեզ պետք կան props-ները։ Իսկ որևէ նախնական կարգավիճակ պահելու համար մենք պետք է օգտվենք արդեն state-ից։ Այս վիդեոդասի համար այսքանը, շնորհակալություն, իսկ մենք հանդիպենք հաջորդ վիդեոդասի ընթացքում, հաջողություն։